Tovastor խաղաղություն լինի բոլորիս հետ։ Եվ այսօր նորից մենք բացենք Սուրբ Գիրքը։ Յուրաքանչյուրս ես ուրախ եմ, որ յուրաքանչյուրս ունենք մեր ձեռքում Աստվածաշունչ Գիրք։ Եվ այսօր մենք ուսումնասիրենք երկու հատված Սուրբ Գրքից։ Երկու հատված միասին կհամեմատենք։ Եվ այսօրվա թեման այսպես եմ անվանել. Ով է Տիրոջը, պատկանողը։ Ով է Աստծունը։ Ելից 32 գլխի 26 համարում 36 ներկություն։ Ելից 32 գլխի 26 համարում Մովսեսը այսպես է ասում 26 համարում. Ով որ Եհովային է ինձ մոտ գա։ Ահա այս թեմայով ես այսօր կուզենամ, որ մենք կիսվենք, բայց նախ եւ առաջ ասեմ Եհովա Աստծո անունի մասին։ Գուցե դուք գիտեք, բայց մեզ ունկնդիրներից շատերը գուցե չգիտեն, որ Աստծո անունը միայն Եհովա չի։ Եհովա իհարկե նշանակում է ամենակարող Աստված։ Բայց Աստված իրեն միշտ հայտնել է նաև ուրիշ անուններով։ Օրինակ Էլոհիմ, Էլ Շադայ, Ադոնայ, Սաբաոթ եւ շատ անուններով։ Դրա համար Աստծո անունը, որ ասենք միայն Եհովա է, մենք տեսնում ենք Սուրբ Գրքում, որ Աստված ուրիշ անուններով էլ է իրեն հայտնում։ Բայց իհարկե, նաև Աստված ասում է իմ անունը Եհովա է։ Շատ բան։ Ելից 32 գլխի 26 համարում Մովսես ասում է, ով որ Եհովայինն է, թող ինձ մոտ գա։ Ով որ ամենակարող Աստծունն է, թող ինձ մոտ ժողովի։ Եվ ես ուզում եմ այս հատվածի մեջ նախ եւ առաջ ծանոթանանք այս պատմության հետ։ Ինչ պատմություն է կամ ինչ հատված է մեզ ասում 32-րդ գլուխը Ելից։ Ահարոնի եւ ժողովրդի մասին։ Բայց երկու բառ նախ Ահարոնի մասին։ Ով էր Ահարոնը։ Մովսեսի եղբայրը, ավակ եղբայրը, որ Աստված Ահարոնին ու Մովսեսին ընտրեց Եգիպտոսից իր ժողովուրդը դուրս բերելու համար։ Եվ Ահարոնին էլ Աստված առանձնացրեց, սրբեց սուրբ ծառայության համար։ Եվ Ելից 32-րդ գլուխը պատմում է մեզ այն մասին, որ Մովսեսը արդեն բարձացել էր Սարը, Քորեբ Սարը, որպեսզի Աստծո դատաստաններն ու հրամանները սովորի, վերցնի Աստծուց, և 10 պատվիրանները քարի տախտակի վրա գրված Աստված փոխանցի Մովսեսին։ Բայց մինչև բարձրանալը մենք տեսնում ենք, որ Մովսեսը ժողովրդին եւ բոլոր Իսրայելի ծերերին ասում է 24-րդ գլխի 14 համարում Մովսեսը պատվիրում է ժողովրդին 24-ի 14-ում եւ ծերերին ասեց. Դուք այստեղ մեզ սпасեցեք, մինչեւ որ ձեզ մոտ դառնանք, եւ ահա Ահարոնը եւ Օվրը ձեզ հետ են, ով որ դատ ունենա, թող նրանց մոտ գա։ Այսինքն Մովսեսը Աստծո հրամանով, Աստծո պատվերով ժողովրդին ասեց, եթե ձեզանից մեկը որևէ մի հարց կամ դատ ունենա, ապա Ահարոնը կարգված է ձեր մեջ դատավոր։ Ահարոնը ստացավ հատուկ հրահանգ, որ նա պետք է լինի ժողովրդի իշխան, ժողովրդի ղեկավար, առաջնորդ Մովսեսի բացակայության ժամանակ։ Դա նշանակում է, որ Ահարոնը լինելով որպես առաջնորդ, նա պետք է ժողովրդին կրթեր, սովորեցներ եւ Մովսեսի բացակայության ժամանակ ժողովրդին հոգեվոր հրահանգներ տար։ Բայց եկեք մենք տեսնենք 32-րդ գլխում ինչ է կատարվում, սիրելիներ։ 32 գլուխը Ելից
Եվ ժողովուրդը տեսավ, որ Մովսեսը ուշացավ սարիցը իջնելու։ Եվ Ահարոնի մոտ ժողովեցավ ժողովուրդը եւ ասեցին նրան. Վեր կաց մեզ համար աստվածներ շինիր, որ մեր առաջին գնան, որովհետեւ այդ Մովսես մարդը, որ մեզ Եգիպտոսի երկրից հանեց, չգիտենք թե ինչ եղավ նրան։ Եվ Ահարոնը ասեց նրան. Ձեր կանանց եւ ձեր որդիների եւ ձեր աղջիկների ականջներին եղած ոսկի օղերը հանեցեք եւ ինձ մոտ բերեք։ Եվ բոլոր ժողովուրդը իրանց ականջներին եղած ոսկի օղերը հանեցին եւ Ահարոնի մոտ բերին։ Եվ նա առավ նրանց ձեռքիցը եւ քանդակագործիքով ձևակերպեց նրան եւ շինեց մի զուլացով որդ եւ ասեցին. Սրանք են քո աստվածները, ով Իսրայել, որ քեզ Եգիպտոսի երկրից հանեցին։ Եվ Ահարոնը, տեսնելով նրա առաջին սեղան շինեց, եւ Ահարոնը կանչել տվավ ասելով. Էգուց տոն է Եհովայի համար։ Եվ հետեւյալ առավոտյան կանուխ վեր կացան, եւ ողջակեզներ մատուցրին, եւ խաղաղության զոհեր բերին, եւ ժողովուրդը նստեց ուտելու եւ խմելու, եւ վեր կացան խաղալու։ Եվ Եհովան ասեց Մովսեսին. Գնա, իջիր, որովհետև ապականվեցավ քո ժողովուրդը, որ Եգիպտոսի երկրից հանեցիր։ Շուտով խոտորեցին այն ճանապարից, որ իրանց պատվիրեցի, իրանց համար ձուլածով որդ շինեցին, եւ նրան երկրպագություն արին, եւ նրան զոհեր մատուցրին, եւ ասեցին. Սրանք են քո աստվածները, ով Իսրայել, որ քեզ Եգիպտոսի երկրից հանեցին։ Այն Ահարոնը, ես փոքր ինչ ուզում եմ ներկայացնեմ Ահարոնին, որպես ղեկավար, որպես առաջնորդ, ով պետք է ինքը ժողովրդին կոչ աներ սրբության, աղոթքի, լրջության, արթնության, Մովսեսի բացակայության ժամանակ։ Բայց գրվածա, որ ինքը հենց Ահարոնը կոչ արեց նրանց հավաքել ոսկե ականջողերը, մյուսներ, տարբեր զարդեր եւ քանդակագործի գործիքով որդ սարքեց, որին առաջ եւ ինքը սեղան պատրաստեց եւ որից հետո հրավիրեց ժողովրդին, որ երկրպագություն ընծաներ զոհեր մատուցեն։ Իհարկե, հաճելի դրվակ չի, սիրելիներ։ Բայց որպեսզի մենք հասկանանք Մովսեսի կոչը, որ ասում է, ով որ Աստծունն է, ով որ Եհովայինն է, ով որ ամենակարող Աստծունն է, թող ինձ մոտ գա, նախ եւ առաջ պետք է մենք վերլուծենք այս պատմությունը։ Ինչ է կատարվում։ Նախ եւ առաջ եկեք հասկանանք ժողովուրդը ինչից է սկսում, առաջի համարից։ Եվ ժողովուրդը տեսավ, որ Մովսեսը ուշացավ սարիցը իջնելու, եւ Ահարոնին ինչ են ասում։ Այն Մովսես մարդը ուշացավ, ու չգիտենք ուր է նա։ Իհարկե, ժողովրդի սխալները, ժողովրդի մեղքերը, դա առանձին մի քննարկման պատճառ, բայց Ահարոնինը միայն ուրիշ, որպես կարգված քահանա, որ յուրաքանչյուր պատասխանատու առաջնորդ, յուրաքանչյուր ղեկավար, նա պետք է ճիշտ իր դիրքում լինի։ Եվ հատկապես, եթե նա հոգևոր ծառայող է, ծառայողը պետք է իր հավատքով, իր կանչվածությամբ լինի իր դիրքում, Աստծուն միշտ ցույց տալու, Աստծո սկզբունքները վեր պահելու։ Բայց ի՞նչ է կատարվում ժողովրդի կողմից։ Ինչ են ասում։ Այն Մովսես մարդը չկա։ Գիտեք, եթե վերցնենք այսօրվա մեր ժամանակներում, այսօր էլ է նույն բանը կատարվում։ Ինչ են ասում մարդիկ։ Սուրբ գիրքը Մովսես ասում է, Աստված ինձ պես մի մարգարե ձեր համար կվերկացնի։ Նրան լսեցեք ու նրան հետևեցեք։ Իհարկե Պողոս առաքյալը, Ստեփանոսը, Ստեփանոս ավետարանիչը, նրանք իրենց քարոշչության մեջ գործ առաքելոց գրքում ասում են, որ Մովսեսը ասում է Հիսուսի մասին։ Այսինքն Մովսեսը Հիսուսի խորհրդակերպարն էր։ Եկեք մենք այսօր հասկանանք,
Եթե այս մարդիկ Ահարոնին ասում են այն Մովսես մարդ ուշացավ ու չգիտենք ուր է, այսօր չի լսվում մարդկանցից, որ Հիսուսը ուշացավ, ուր է այն Հիսուսը, որ դուք ասում եք? Չէ, որ դուք ասում եք, որ Հիսուսը պետք է գա. Դուք այսօր չեք լսում այդպես հարցեր, որ ասում են, իրոք Հիսուսը իրական, իրականը, Հիսուսը պետք է գա, հասկանում եք, ու մարդիկ սպասում են ու սպասելուց հոգնում են. Հաջորդ հարցը ինչ է լինում, որ ժողովուրդը Ահարոնին ասում է. Մեզ համար աստվածներ շինիր. Այսօր մարդիկ թողնելով իրական Աստծուն, թողնելով իրական հավատը, աստվածներ են իրանց համար ստեղծում, իրենք իրենց երևակայությամբ, իրենք իրենց ճաշակով, որ ուղակի իրենց արջևով գնա այդ Աստվածը, բայց թե այդ Աստվածը կհանդիմանի նրանց, կսովորեցնի նրանց, այդ Աստվածը իրանց մեղքերը ցույց կտա, թե ոչ, նրանք դրա կարիքը չունեն. Մարդկությունը ուզում է հետևի մի Աստծո, որ Աստված չի հանդիմանի, ինձ իմ սխալները ցույց չի տա. Մի Աստված, որ մենք կթելադրենք այդ Աստծուն, թե ոնց գնա. Մի Աստված, որ մեզանից չի հարցնի, արդյոք մենք ճանաչում ենք իրան. Իհարկե, կուրքը ստեղծեցին, և այս կուրքը, այս որդը, նրանք ցանկանում էին, որ պարզապես իրենց արջևով գնար. Բայց այդ կուրքը լեզու չուներ, որ հանդիմաներ. Այդ կուրքը նրանց թերությունները ցույց չէր տա. Այդ կուրքը իրենք կթելադրեին, թե այդ կուրքը ինչպես գնար. Նույն այսօր է կատարվում, ժողովուրդ ջան. Մարդիկ շատ-շատերը ցանկանում են մի հավատք, մի հավատքի տեսակ, որ ոչինչ իրացից չպահանջի, որ կարևորը մենք ասենք, թե ինչ ենք ուզում, մենք ասենք Աստծուն, թե ինչ երազանքներ ունենք, բայց Աստված ով է, ինչ տեսակ է, ինչ չափանիշներ ունի, ինչ ցանկություններ ունի իմ նկատմամբ, ինչ պատվիրաններ ու հերահանգներ ունի իմ նկատմամբ, իհարկե դա շատերին չի հետաքրքրում, բայց շատերը ինչ ձևի հավատք են ուզում, ինչ ձևի Աստված, որ կարևորը մենք ասենք ու ինքը լսի, կարևորը մեր ուզածով ինքը անի, կարևորը այդ Աստվածը մեր բաղձանքը կատարի, ինչպես ասեմ, այնպես թող անի, իմ երեխեն թող ընդունվի ստեղ, իմ այս կարիքը բավարարի, այսի լինի, իմ ցանկությամբ շարժվի։ Սիրելիներ, ինչպես է Ահարոնը ներկայացնում Աստծուն, տեսեք, հինգ համարը, և Ահարոնը տեսնելով նրա առաջին սեղան շինեց, և Ահարոնը կանչել տվավ ասելով, «Էգուց տոն է Եհովայի համար»։ Տեսեք, չորրորդ համարը, «Եվ նա առավ նրա ձեռքից և քանդակագործիքով ձևակերպեց նրան և շինեց մի ձուլացով որդ, և ասեցին, «Սրանք են քո աստվածները, ով Իսրայել, որ քեզ Եգիպտոսի երկրիցը հանեցին»։ Ահա թե Ահարոնը ինչպես է Եհովա Աստծուն, ամենակարող Աստծուն ներկայացնում։ Ինչպես ենք մենք այսօր Աստծուն պատկերացնում։ Այսօր մենք Աստծուն ինչ կերպով ենք ներկայացնում մեր հարազատներին, մեր երեխեքին, մեր շրջապատի մարդկանց, մեր հայ ժողովրդին։ Աստված, որը չի պատասխանում, Աստված, որը չի հանդիմանում, Աստված, որ մեզանից ոչինչ չի ուզում, այդ կերպ ենք ուզում պատկերացնենք Աստծուն, մենք այնպես ենք մենք ներկայացնում Աստծուն։ Եվ ուզում եմ հաջորդ հատվածը, որ մենք ուսումնասիրենք միասին և անենք համեմատություն, դա երրորդ թագավորած գրքի մեջ է գրված Եղիայի պատմությունը։ Եղիայի և Բահաղի մարգարեների
Կարմեղոս սարի վրա եղած նրա հավատքի պատմություն։ Երրորդ թագավորած գրքում մենք կարդում ենք 18-րդ գլխում, երրորդ թագավորած 18-րդ գլուխ 16 համարից, 18 գլխի 16 համարից։ Մենք տեսնում ենք, որ թագավորի ծառան Եղիային գտնում է 17 համարում եւ ասում է. Ակաբը Եղիային տեսավ թագավորը, թագավորը արդեն, Ակաբ թագավորը Եղիային տեսնում է եւ ասում է. Սա դու ես, ով Իսրայելի խանգարողը։ Եվ իհարկե Եղիան նրան պատասխանում է, որ ես չեմ խանգարողը, այլ դու ու քո հորտունն եք, Աստծո առաջ սխալ ճանապարհով գնացել։ Դուք եւ քո հորտունն եք Իսրայելի խանգարողը։ Եվ վերջի վերջո Եղիան Ակաբին ասում է 20 համարից եւ 19 համարից։ Եվ հիմա մարդ ուղարկիր, հավաքիր բոլոր Իսրայելին ինձ մոտ Կարմեղոս սարի վրա։ Եվ Բահաղի 450 մարգարեներին եւ Աստարովթի 400 մարգարեներին, որ ուտում են Հեզաբելի սեղանից։ Եվ Ակաբը մարդ ուղարկեց Իսրայելի բոլոր որդիներին եւ հավաքեց մարգարեներին Կարմեղոս սարի վրա։ Եվ Եղիան մոտեցավ բոլոր ժողովրդին եւ ասեց. «Ինչեւ երբ պիտի դուք կաղաք երկու կողմի վրա։ Եթե Եհովան է Աստված, նրա ետևից գնացեք։ Եվ եթե Բահաղն է, նրա ետևից գնացեք»։ Եվ ժողովուրդը նրան մի բան պատասխան չտվավ։ Իսրայելը իր կյանքի ընթացքում շատ անգամ էր ուրացել Աստծուն։ Շատ անգամ թողել էր իր Աստծո պատվիրանները, սկզբունքները եւ ընկել էր փորձության մեջ, այլ ազգիների ձեռքով պատերազմի մեջ։ Պատերազմների ու հալածանքների մեջ կոտորվել էին միայն նրա համար, որ նրանք թողել էին Աստծուն, որ կենթանի երկնքի Աստծուն ճշմարտությամբ եւ պատշաճ ձևով չէին երկրպագել։ Եվ նրանք երկրպագել էին Բահաղին եւ տարբեր կուրքերին։ Աստված ուղարկեց Եղիա մարգարեին, որ ժողովրդին կոչ անի։ Եթե դուք երկրպագում եք այլ կուրքերի, ես սպասում եք այդ կուրքերից ձեզ օրհնություն, որ այդ կուրքերը ձեզ պաշտպանեն թշնամիներից, որ այդ կուրքերը ձեզ երկնքից ուղարկեն անձրև, օրհնություն, բարիքներ, որ այդ կուրքերը ձեզ հաջողություն տան ձեզ ձեր երեխաներին որդի ծնություն ունենալու, ես Եհովաս ասում եմ ձեզ, 3 տարի ու 6 ամիս անձրև չի գա։ Որովհետև եթե դուք սպասում եք, որ երկնքից այդ կուրքերն են ձեզ անձրև տալիս, ես եմ ասում, եւ 3 տարի ու 6 ամիս անձրև չեկավ։ Որից հետո Եղիան հանդիպեց այս թագավորին։ Եր թագավորը նրան ասում է, այս դու ես Իսրայելը խանգարող մարդ, ամբողջ մեղքը գցում է ում վրա, Եղիային։ Բայց Եղիան ասում է, դու ես ու քո հորտունն եք մեղավոր, որ ժողովրդին մեղքի մեջ եք գցել, որ ճշմարիտ Աստծուն ծառայելը ձեր համար ամոթ եք դարձրել։ Ու հիմա դու, ով թագավոր, հավաքի այդ քո Բահաղի մարգարեներին, ու ես էլ կգամ Աստծո անունով Կարմեղոս սարի վրա, ու թող ժողովուրդը տեսնի, թե ով է իրական Աստված, թող ժողովուրդը տեսնի, թե որն է իրական երկրպագություն Աստծուն։ Արդյոք այն կուրքերը, որ դուք երկրպագում եք, կարան երբևիցե ձեր առջևով գնան, կարան բավարարեն ու ձեզ խաղաղություն տան։ Արդյոք այն հավատը, որ դուք ունեք, երբևիցե ձեր հավատով մի քայլ առաջ գնացել եք ձեր կյանքում։ Արդյոք այն հավատքը, որ մինչև այսօր դուք ասում եք, որ հավատում ենք, որովը մի առավելություն տվել է ձեր կյանքում։ Եվ Կարմեղոս սարի վրա հավաքվեցին Բահաղի
450 մարգարեները, աստարովթի 400 մարգարեները եւ Իսրայել ժողովուրդը, ուրացող Աստծուն թողող ժողովուրդը գնում էր պայքար։ Պայքար իրական հավատի մեջ, թե որն է լինելու հավատը։ Այստեղ գնում այն պայքարը, թե որն է իրական հավատը։ Այսօր էլ կան հավատքների բազմաթիվ ճյուղեր, սիրելիներ։ Այսօր էլ մարդիկ ունեն հավատք։ Նույն ձև, նույնը կրկնվում է այսօր։ Այսօր կանգնած ենք յուրաքանչյուրս ընտրության հարցում։ Որն է իրական հավատը։ Սարի վրա կանգնած է Եղիան և Վահաղի մարգարեները։ Եղիան կոչ է անում մյուսներին, ժողովրդին ու Վահաղի մարգարեներին։ Դուք էլ ինձպես մի սեղան կառուցեք, ես էլ զոհ կբերեմ, դուք էլ բերեք ձեր զոհը, ու մինչև երեկո, մինչև երեկո թող ձեր Աստվածը պատասխանի կրակով, որ Աստվածը, որ պատասխան տա կրակով, նայա ճշմարիտ Աստվածը։ Եղիան այսպես կոչ անում նրանց, և Վահաղի մարգարեները, մենք բոլորը չկարդանք, գուցե դուք տանը կկարդաք, Վահաղի մարգարեները, նրանք գրվածը, որ մինչև երեկո աղաղակում էին, պտտվում էին իրենց սարքած սեղանի շուրջ, գոռում ու բղավում էին, որ պատասխան տա իրանց կուրքը, իրանց աղոտքներին, ծեծում էին իրենց մարմինները մինչև արյուն հանելու չափ։ Եվ այդ ընթացքում ժողովուրդը տեսնում է, հետևում է, որ տեսնի, որ Աստվածն է, որ պետք է կրակով պատասխան տա։ Եղիան նստած մի փոքր հեռու, անդադար նրանց կատակում է ու նրանց կարծես ձերք առնում, բարձր գոռացեք, գուցե ձեր Աստվածը քնած է, գուցե շրջագայության է գնացել, մի քիչ ավելի բարձր կանչեք, ասում է Եղիան այս պատմության մեջ։ Եվ նրանք ավելի են իրանց ծեծում, ավելի են իրանց բղավում, ձայնով, գոռում, բայց ոչ մի ձայն չկա։ Սիրելի ժողովուրդ, սիրելի քույրեր ու եղբայրներ, այսօր մարդկությունը կանգնած է նույն հարցի առաջ։ Այսօր շատերը հարց են տալիս, թե որ հավատն է իրական։ Ինչու մենք կանչում ենք ու ոչ մի պատասխան չկա։ Մենք մեր կոկորդներն ենք ձայն տալիս, բղավում, բայց ոչ մի ձայն, ոչ մի պատասխան։ Ինչու Աստված շատ շատերին պատասխան չի տալիս։ Իսկ գուցե հանգամանքը մենք պետք է փնտրենք մեր երկրպագության մեջ։ Գուցե մենք պետք է մեզ հարց տանք, ինչու՞ն է պատճառը, ում կամ ինչպես եմ ես երկրպագում, արդյոք ես այսօր չեմ տարբերվում այն օրերից, ինչպես որ Վահաղի մարգարեներն էին երկրպագում։ Նրանք էին անկեղծ իրենց հավատքի մեջ, նրանք էին ժիրաջան իրենց հավատքի մեջ, նրանք էին նվիրված իրենց հավատքի մեջ, բայց ոչ մի պատասխան չկար, որովհետև իրանց աստվածները աստվածներ չէին։ Իսկ այսօր, եթե ես կանչում եմ, իսկ այսօր, եթե ես երկրպագում եմ, ես ճանաչում եմ, ում եմ երկրպագում, ես գիտեմ այն Աստծու սպասելիքները ինձանից, ես գիտեմ Աստված ինձ ինչպիսի երկրպագություն է սպասում։ Եղիան գիտեր, Եղիան մինչև երեկո սպասեց, ու գրված է երեկոյան զոհի ժամանակին, որովհետև Եղիան ժամանակը ոչ միայն գիտեր, այլ հասկանում էր ճշմարիտ Աստծուն երկրպագությունը ինչպիսին է լինում։ Երկրպագել Աստծուն միայն ծունկի գալը չի, երկրպագել Աստծուն միայն մոմ վառելը չի, երկրպագել Աստծուն միայն ընծաներ տանելը չի, երկրպագել Աստծուն դա նշանակում է ամեն ինչից առավել իմ ժամանակը նվիրել Աստծուն ճանաչելու հարցում։ Երկրպագել Աստծուն նշանակում է նրա պատվիրանները կյանքից գնով անգամ պահել, սիրել նրան,
Առաջնային տալ նրան իմ կյանքում ամեն ինչից վեր, ամեն ինչից թանկ։ Երկրպագել Աստծուն նշանակում է սովորացնել Աստծո ճանապարհները իմ երեխաներին։ Երկրպագել Աստծուն նշանակում է ապրել ամեն օր իմ կյանքի առավելագույն տեղը, ամենավեհ տեղը նվիրել Աստծուն։ Եղյան հասկանում էր դա, ու գրված է երեկոյան զոհի ժամանակ ինչ անում Եղյան։ Գրված է, որ նա Եղյան, տեսեք, 18-րդ գլխում, 18-րդ գլխում, մենք կարդում ենք դա արդեն 31 համարից, 30 համարից կարանք կարդանք։ Այն ժամանակ Եղյան ասեց բոլոր ժողովրդին ինձ մոտ եկեք։ Եվ բոլոր ժողովրդը եկավ նրա մոտ, և նա նորոգեց տիրոջ սեղանը, որ քանդված էր։ Եղյան նորոգեց տիրոջ սեղանը։ Ինչ է նշանակում տիրոջ սեղան։ Այն սեղանն էր, որի վրա մատուցանվում էր գարը։ Ում էր խորհրդանշում գարը? Հիսուսին։ Արդյոք ես իմ հավատով կրթնում եմ, արդյոք ես իմ հավատով հիմնվում եմ գարան վրա, արդյոք գարն է իմ հույսը, արդյոք Հիսուսն է իմ հույսը, իսկ իմ հույսը մենակ սահմանափակվում է այս երկրավոր կյանքի համար, միայն այս ժամանակավոր անցողի կյանքի համար է իմ հույսը։ Եթե տենց է, Պողոս առաքյալը ասում է, բոլոր մարդկանցից ավելի դուք անիծված եք ու նզովված, եթե Հիսուսին միայն այս կյանքի համար հույս ունեք, ամեն ողորմելից ավելի ողորմելի եք։ Բայց Եղյան նորոգում այն զոհը, այն զոհասեղանը, որ Իսրայելի ժողովրդի կողմից անտեսված էր։ Դա ի՞նչ է նշանակում այսօր մեր համար։ Աստծո չափանիշները, սկզբունքները, Աստծո պատվիրանները, որ մարդկանցից մոռացված է։ Ինչն է այսօր մարդկանց ավելի ուշադրության կենտրոնում? Հարստությունը, իշխանությունը, հզորությունը, դա է այսօր գովաբանվում։ Եթե դու հարուստ ես, ունես իշխանություն, դու ուրեմն պատվի արժանի մարդ ես։ Աստծո կողմից բարությունը, սերը, գթությունը, մարդկությունը անտեսված է այսօր։ Աստծո չափանիշները մոռացված են։ Եղյան վերանորոգում է, վերահաստատում է Աստծո մոռացված չափանիշները։ Սիրելիներ, ի՞նչն է հետաքրքիր, ոնց Ահարոնի ժամանակ, անենց էլ դարեր հետո Եղյայի ժամանակ, և Եղյայից հետո 800 տարի անցնում Հիսուսն է գալի աշխարհ, Հիսուսի ժամանակ էլ մարդիկ կային, որ կռապաշտ էին, որ նրանք Հիսուսի հետևից չգնացին, այլ մնացին իրանք իրանց կուրքերին և չընդունեցին։ Բայց գրվածը, ովքեր որ ընդունեցին, Աստված նրանց իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու։ Բայց հիմա տեսեք, որ աշխարհ այսօր էլ չի տարբերվում այդ ժամանակներից։ Ինչով ենք մենք ապրում, ինչով է մեր չափանիշները։ Արդյոք այսօր ես հետևում եմ այնպիսի Աստծու, որ հետաքրքրված է ինձանում։ Ես ուզում եմ իմանամ Աստծո կարծիքը իմ մասին, ուզում եմ իմանամ Աստծո պատվիրանները իմ մասին, այս ժամանակի համար և հավիտենականության համար, թե իմ համար միևնույն է, Աստվածով է, ինչը, դա չի ինձ հետաքրքրում, կարևորը իմ ուզածը ինքը անի, կարևորը ես ստանամ այն, ինչ որ ուզում եմ, այդ դեպքում ինչով եմ ես տարբերվում Ահարոնի և ժամանակվա մարդկանցից, այդ դեպքով ինչով եմ ես տարբերվում Եղյայի եղած ժամանակվա մարդկանցից։ Մեզ պետք չեն այնպիսի Աստված, կամ մեզ պետք չինենց հավատք, հասկանում եք, այն Աստվածը, որ չի հանդիմանի ինձ ու չի սովորացնի, մեզ պետք է Աստված, որ մեզ կխրատի,
ու մեզ կտա իր պատվիրանները, մեզ կտա իր դասերը, իր խրատները, որ մենք Աստծուն սիրելով արժանանանք ոչ մենակ այս կյանքում ապահով ապրելու, այլ հավիտենական կյանքը ձգտենք։ Որտեղ Աստծո նպատակը դա է մեզ համար։ Բայց ժողովուրդ ջան, ամենավերջում եկեք մենք հասկանանք, ուր են այն եղյաները, որ այսօր առաջ կգան։ Ուր են այն եղյաները, որ այսօր կկանգնեն ու Աստծո սկզբունքները, պատվիրանները բարձր դրոշի պես բարձր կբարձացնեն։ Եղյաներ, որ կներկայացնեն Աստծուն, ոչ թե կռապաշտություն կներկայացնեն։ Ուր են այդ եղյաները։ Եվ ես ուզում եմ, որ մենք հիմա անդրադառնանք Եվից 32 գլխի 26 համարում, որտեղ որ ժողովուրդը մեղանչել էր եւ Մովսեսը բարեխոսություն էր անում ժողովրդի համար, ու երբ որ նա իջավ Սարից քարի տախտակները կոտրատելուց հետո, կանգնեց ու ժողովրդի մեջ ասեց 26 համարը, ով որ Եհովայինն է, ինձ մոտ գա, ով որ Աստծունն է, ում սրտի մեջ կա սրբություն, ով զգում է ներկա ժամանակի պղծության ու սրբության տարբերությունը, թող կանգնի այսօր Աստծո շարքերում, թող առաջ գան եղյաները, որովհետև Աստված իր բանակը ունի, ու երանի թե մեզանից շատ շատերը գտնվեն եղյաների մեջ, եղյաներ դառնալով։ Մովսեսը Աստծո հոգով նա կոչ է անում, ով որ Աստծուն թող գա դեպի ինձ մոտ, որովհետև ղևի ցեղը, Մովսեսի ցեղը, նրանք չէին մասնակցել այն պղծություններին, այն կուրքի ստեղծելուն, կուրքին երկրպագելուն, որ Ահարոնը ստեղծեց ու Ահարոնը թույլ տվեց։ Ղևի ցեղը մնաց հավատարիմ Մովսեսին։ Իսկ Մովսեսը այն խորհրդանիշն էր, այն նախակերպարն էր, որը ներկայացնում է Քրիստոսին, սիրելիներ։ Ինքը Տեր այսօր մեզ բոլորիս կոչ է անում։ Եթե դու քրիստոնյա ես, եթե դու ուզում ես լինես քրիստոնյա ոչ թե անունով, այլ հոգով, ինձ մոտ արի, պահիր իմ խոսքը կյանքիցդ առավել, ու ես քեզ կորտնեմ, ու ես քեզ կփառավորեմ, որովհետև դու եթե քո կյանքով ինձ ես ընտրում, ես քո Աստվածը կլինեմ, դու կխոսաս, ու ես կպատասխանեմ, դու կկանչես, ու ես քեզ կպատասխանեմ։ Ով որ Եհովային, ով որ Տիրոջն է, թող այսօր կանգնի Աստծո կողքը, որովհետև կռապաշտությունը այսօր էլ կա, ժողովուրդ, այսօր կա կռապաշտություն, եւ մարդկությունը այսօր ուզում է տեսնի, որ հավատն է իրականը, ում Աստվածն է կենթանի Աստվածը։ Մարդիկ այսօր նույն ձևի շփոթված են։ Դրա համար Աստված այսօր իր եղյաներին կանչում առաջ։ Նրանք, ովքեր զգում են կեղտոտությունը այս աշխարհի, ովքեր զգում են մեղքը, ովքեր ատում են մեղքը, Աստված կոչ անում առանձնանալ այսօր աշխարհից եւ բարձր բարձրացնել Աստծո դրոշ։ Թող Աստված օրհնի մեզ, սիրելիներ, որովհետև այսօր մարդկությունը կարիք ունի կենթանի հավատք տեսնելու։ Թող օրհնվի ձեր ընտանիքը, ձեր հավատը, որ դուք է այսօր ընտրեք Աստծուն ծառայել, Տիրոջ կողքը կանգնել, հեռանալով ամեն կեղտոտությունից, ամեն ավելորդությունից, ամեն կռապաշտությունից, ամեն սխալ արարքներից, ընտրեք Աստծուն եւ ճիշտ ներկայացնենք Աստծուն։ Աստծո օրհնությունը բոլորիս հետ։ Ամեն։